Նինոծմինդայի շրջանի Դիլիփ գյուղում բնակվող Սերո Չոփուրյանը 105 տարեկան է։ Արմատներով Արևմտյան Հայաստանի Մուշ քաղաքից է։ 1918 թվականին, երբ թուրքերը հարձակվել են Ջավախքի վրա, նա եղել է 5 տարեկան։ Չնայած նա փոքր է եղել, բայց ծնողների պատմածը մինչ օրս թարմ է մնացել նրա հիշողության մեջ։ Բայց այդ ամենի մասին Սերո տատիկը չկարողացավ պատմել։ Նրա փոխարեն պատմեց նրա եղբոր կինը Ժենիկ տատիկը, ով պատմությունը լսել է կեսրոջից և տալից։ Կեսուրս պատմել է, որ գաղթու տենին, որ գաղթվան գնացին, տղամարդիկն անասուներ բան տեղափոխեցին, ես մնացի տուն։ Եղել էսի տալս ու մեծ տեկրս։ Կերտա օրա ինքն գիկան թուրքեն որ լցին, ինքն իրեն երեսը բաման փաթեւ փախնի, երեխեք թողետ տուն։ Երեխեքն թողետ տուն, ինքն փախնի, կերտա հասնի, կեսրեր սկսեց, երեխեք, երեխեք թողեցի պլեն, թուրքեր եկածեք, ջոգին մզիկ տանին, երեխեք տանին, թողեր մեկի։ Կեսրեր գելնա գիկա, երեխեքն տնե խուրջին, խուրջին չնսի, իդը տալիս տնե առեջն, ետևեն տեկերսի, կառնե, գելնա ճամපով, գեղից դուրս գելնա, իրեք-չորս ձիավոր թուրք դե սարերուց գիկան։ Սարերուց թուրքերեն գիկան, ճվան թուրքերեն ագլան, ագլան, կեսրերսիկ պատինք տնե, կայնի։ Կայնի գիկան, կսին թուրքերեն գինա, սկսե չէ, բայց հասկնա չպատասխանե։ Որ կսե, թուրքերեն կկայնին, մե թուրքն կսե, թե երեխեք լես բանին կուրին լե։ Իսկ սուրին լե դոշեն կեղն ոչխար տանին չոբներեն։ Մեկ էլ թուրքն ձիու վրա վեն կայնի գիշե, կսե թե էդո Գերդեստան ընտանիք չունի կարող է, ես իմ հասու տեղ չասու, եդի կարող է ճամպեք լե մերվի մնա։ Էդոց մորտելուն էլանք չոբաները մորտինք, սուրի ետ դարունք։ Էդո գելնան դոշն սարն չոբաներն մորտին, ոչխարն սուրին տանին, չէ, չլդեր հոկամ մոտ է իդը քարսեփներ մն։ Տանին ոչխիներն, կեսրերս երեխեքն կտանե գաղտուտենին։ Իդը տալոցի գաղտուտենին տնե հվանք տանե, տեկերս հետեն դարձանք սե եդեգանք, կերտան էլնան, բան, դառնան ետ գիկան որ, տներեն քանդուկ, մալերած, անասուներած, երեխեքն վառած է շեմքներ վրեն, վիրերխեն որ տունեղի, քար ու քարապ, տանջանքով, մեզ համար, ջախջներուց, կսե, գացերինք մեկ-մեկ կդոր հադիկներեն հավաքերինք բերի, որ թալերինք արդերեն ուլαφներն էր բուսի, էդի քաշենք բերենք, որ բոֆրենք, երեխես տնուն կերուցենք, հրի դպրոցենք, էդրա, էդ մա։ Ինչպես Ջավախքի մյուս գյուղերի բնակիչները, Դիլիփ գյուղի բնակիչներն են այդ ժամանակ գաղթի ճամփան են բռնել դեպի Մառնեուլի շրջանի Աղբուլաղ գյուղ, որը եղել է հայերի միակ փրկության վայրը։ Սակայն լինելով սովի ժամանակ շատերը սովից են մահացել, իսկ շատերն էլ այդ ժամանակ տարածված խոլերա հիվանդությունից։ Միայն կեսմասն են վերադարձել հայրենի գյուղ։ Ուրան գնացել են բանն, Աղբուլաղ, էդ տերան են գնացել։ Աղբուլաղն լե սեց հələ բան եղավ, խոլորյակ սեն ինչ ընկավ հիվանդությունեն, ինչ սե ժողովուրդ քոմին լծին վառեցին, բաներին խոլորյա էր, սա հոնի մեռել են։ Այնքան մարդ եղոր սելերով, բաներով գնացել են, էդ սելերու վրել եք, սե կմեռներն այսա փոսերու մեջ ընկանեն, ոլոր չերներ, երեխեքն գիրգուրանք, սե ջրերն լորդեն ու կերտեն, էդ մա գաղթված է, էդի կիսուր սե պատմե։ Բանեն են եկած Հայաստանու մշուտ թարαφներուց եղած մերուներն։ Էդիկ մեծերն կսեն, կիսուր սե դոք մշուտ թարαφներուց։ Հələ եկել են, ելո են, դու սարեն որ տուն շինին բանենին, էնդեղ չեղը, ու դե ջուր բան շատ եղը, եկել են տեղ բնագրել են։ Դուց կալը աքսորվել են։ Նորից ետ են եկել։ Սեյրան Մարգարյանը, ով Սերո տատիկի հարևանն է, մեծերի պատմածով հիշում է, թե ինչպես են թուրքերը լցվել գյուղ։ Գյուղի տղամարդկանց սպանել, կանանց բռնաբարել, իսկ փոքրերին վառել կամ ջուրն են նետել։ Այդ ամենին ականատես են եղել նրա ծնողները։ Թուրքերն խուժան, առաջ խուժան կսեն։ Խուժան եկել է, լցվել է գեղն, ժողովուրդ լե, էլի ամեկ ուրանց ապրանքը, որն օձե թողի, որն առի քացեր ապրանքներն, սաղ, էդ մա եկած լցված, իսկ երեխեք, տիրվզան ոյնուր իրաց մադղաշ երեխեք տնեին է թողած, ոյլ առեր ուր կուրծն է կապի տարի, էլ է տեսել որ չկրծեր է փախի, էլ է օձի չույն է չալ երեխեն։ Էդ մա կասած է։ Իսկ էդ ծեր մարդիկ լե քանի հոգի ճամփեն են վնասվին, էդ մա թողին կերտան, տարիքով մարդիկն։ Մա կերտան հասնին հրի բան, ծալգի, ծալգվա կերտան փոգա, Ոնց կիլը գնցնան բանն, Աղբուլաղ։ Աղբուլաղն որ կերսա ժողովուրդն հասնի, ոնի արսեն գինան որ թուրքն չհասնի ուրանց։ Կերսան ոնի ցավն գնամնեն ջան, որն վախենելուց, որն հիմնելուց, ժողովուրդի կեսն օդիկ չարթի։ Եդե որ լսնի ժողովուրդ արսեն թուրքերն եդե կացած, ես խուժանը։ Դառնան ետ գիկան, գիկան որ նա ուրանց երեխեք որ օսկներու մեջ չկա։ Ուրանք երեխեք թալաշ ջուր կացած ինչ գինան թե ինչ եղի։ Հմեն էդ մա չարդ կեղնի գնգնա մեջ ուրանց, էդ մա գիկան ամեգ ուրանց ես ինչ գինամ հրիկաբրին են ապրել խո չեղնի։ Սաբան ազել է, չարչր ազել է, ժողովուրդն չիշխսերով ելնա ուզը մրսարերն։ Էդ սարերն կսեք հիկեն, տապեն որ ժողովրդին կրագեն։ Էմա լեղեր որ մեծում մի, բանը, լսազեն ներսն, տղամարդն։ Կսե հեզեն թակ-թակ հանեն, մեշոկ կեսկեն գլոխ ուրանց ու կսեք զարգեն, կրագեն, էդ թուրքերը։ Որ կսե էլի ձեր մախոս մի կսե, եկն թողեն, որսն կդրեն, էդ մա են իրար թուրքերը։ Թուրքերն շատ վնաս է տված մեր ժողովրդին։ Անհամգավ դկավ երևն, մեռնի մուրին, ծուտ, թևաթորոս կսին։ Որի սախ բան է, ջարդած է ժողովուրդ, նա տունը թողած, նա լե բան, ամեն եղել է խրբա։ Սա խրբա է։ Հա։ Ահա թուրքեր։ Սա աղլե, ամեն լե, իմ երընքսը ես որ կասինք, ոչխարընքսը քշեսինք ծարանք, որ եկեր է, բան, խուժան որ եկեր է։ Եկած իմ հորն բռնած է, մազն կտրած է, մատնիկն հանած է մազեն, դե քանոց մատնիկը։ Իսկ իմ պապեն լե, ինքն հարուստ մարդ է եղել։ Ինքն բան չէր էսե, խուժան որ իկանց ինչ բդեն է, թուրքեր իկանց ինչ բդեն է, բան կեն է, գելնա ու ոսկե կամարն կապե մեջքն, քակնի, կապի, կալաբարդին ծնե գլոխն, իրեն քարու բարձր մեր լքսե կառնե իր մեջևն ու գենա մենք տանիք կսինք։ Տանիք ենք պզզի քանի իմ հերն չմաց է, այ հերս, քերը, խուժան եկա, սե խուժան եկա ինչ են ընձի։ Սե տանն էլ մր պապեին, բան, ուզե լուսավորիչ կսինք, մերն, ես սրպուդոշն, սաղ, իսակ շորեր ընքանին բրավեն, ոսկի, մոսկի, կառնին կովեր, պապեն գինա չէ թուրքերն ուրին բան չնени։ Ճարեջ վար թուրքերն, թուրք, թուրք է։ Թուրքն համ է մարդուն լը վնաս է տրի։ Մեր ընկսե բան քշինք, ապրանք ընկսե քշենք, ես անկոր կսե թուրքերն եկան, ուրանց բան կեղնինք, մեր հորկուր մեկ ունենանք։ Ես հորկուր ենք բերեզոց, ես ներ ընկսե մուրք քսեր։ Որ կսե թուրքերն չիկեն, կսե թուրքեր գիկեն, կսե կնիկ մարդ լը բիլակ ծանեն քովեմցի։ Եր մա եղած է թուրքերու վնասը։ Եսան, իմ նանեն լը ճամպեն մեռնի, բան, ճամպեն էդ մա տեսնան որ հնար չկա, սելով, սելով կերցան։ Որի ճամփու վրան գիչում, թողին ու կերցան։ Սերո տատիկը հերոս տատիկ է։ Բացի Եղեռնից նա տեսել է հայրենական մեծ պատերազմ։ Նրա անցավոր ամուսինը մասնակցել է և վերադարձել տուն։ Լինելով 105 տարեկան նա ունի վեց երեխա, մեկ դուստր, հինգ տղա, 22 թոռ, 52 ծոռ, իսկ հարսներին և փեսաներին չի հիշում, նույնիսկ դժվարացավ խոսել։ Նրա նմանները շատ քիչ են այս կյանքում։ Կարելի է ասել նմուշ մեր անցյալի պատմությունից, որի համար մեր շրջանում ստեղծված Հայոց ցեղասպանության հանձնաժողովի կողմից եղավ մի փոքր ուշադրություն։ Քեզի ցեղասպանության հանձնաժողովի կողմից։ Ապրի, շատ շնորհակալ։